Բա զարգելի ժողովուրդ, այսօր ես ցույց տամ իմ ամենասիրուն նկարները։ Գնացինք։ Առաջինը էս է, երկրորդը էս է, երրորդը Օնոյի նկարն է, երրորդը Ջոկերը, էս սիրուն նկարալի, էս վագրը նկարել, էս դրակոն, էս սիրո նկար, կարելի ասել, էս էլ ամենասիրուն նկարներից մեկն է։ Դե ինչ, Օրջան, դրեք 10 լայք եւ ցույց կտամ ես իմ մյուս բոլոր նկարները։